մի պատմություն, կողք, կողքի անցել ենք մանկություն, տարիներ գլորվեցի, պատանի մեզ դարձրեցի. Սիրելի աշակերտներ, հարգելի ուսուցիչներ, ծնողներ, ահա եկավ այն օրը, որը բոլորիս կողմից ընդունված է անվանել «Վերջին զանգ»։ Վերջին զանգ, որն ինչքան էլ սպասված է եւ ցանկալի, այդքան էլ անսպասելի է եւ անցանկալի։ Վերջին զանգ, որ գուցե ազդարարում է մեր կյանքի ամենահեքիաթային ժամանակաշրջանի ավարտի մասին, բայց նաեւ ազդարարում է մեր ամենագեղեցիկ եւ համարձակ երազանքների իրականացման սկզբի մասին։ Կամ երևույթներ, որոնց տենք մենք ցավոք անզոր ենք։ Անզոր ենք ժամանակի դեմ եւ ստիպած ենք համակերպել 12 տարիների ինչպես մի ակնթարթի ետևում մնալու հետ։ Համոզված եմ, բոլորս անխտիր, անչափ կարոտելու ենք մեր պատանեկության տարիները։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր ուսուցիչներին իրենց նվիրման, իրենց ներդրման եւ անչափ համբերատարության համար։ Ապրում են մեր շնորհիվ, ձեր համար։ Ծափահարենք մեր կենդանի հերոս այս դպրոցը սովորած Կարեն Դարինյանին, Բորին, Սմբատին եւ մնացյալ մեր դյուցազուններին։ Դպրոցի ճամփան հոլոր մոլոր տարիներ անցան, գլոր գլոր ժամանակ, մի պահ առել ես կանք ու դարձել ես վերջին զանգ։ Դպրոցի ճամփան հոլոր մոլոր տարիներ անցան, գլոր գլոր Կարգ դպրոցի աշակերտ Կարիկ Պետրոսյան, դուք համակարգիչներ եք ստացել երեխաներ, շարունակեք սովորել։ Կանզի մեր ժամանակներում, սիրելի աշակերտներ, ամենահզոր զենքը դա գիտելիքն է։ Շարունակեք սովորել եւ վստահ եմ, որտեղ էլ լինեք, որտեղ էլ շարունակեք ձեր ուսումը, ձեզանից շատերը վերադառնալու են եւ մասնակից են դառնալու մեր բոլորի սիրելի Ճապոն քաղաքի զարգացմանը։